Ինչպես կհիմնավորեք այն, որ ձեր պաշտոնավարման օրոք Արցախի պաշտպանության բանակում և ենթակա զորամիավորումներում չեն կազմվել հակադիվերսիոն գործողությունների պլաններ, իսկ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբում անօդաչու թռչող սարքերի կիրառման պլան, չնայած այն հանգամանքին, որ դրանց պարտադիր առկայությունը պահանջվում է համապատասխան դիրեկտիվով? Չեմ կարող մանրամասնել այս հարցերը բաց նիստի ժամանակ, որովհետև իմ համար նաև իմ համար ես տեղակ չեմ, թե այդպիսի դիրեկտիվներ, այդպիսի որոշումներ կամ այդպիսի պլաններ գլխավոր շտաբի մակարդակում չեն եղել։ Մենք պահանջել ենք և պարզումա չկան։ Չեմ կարող ասել պատասխանել այդ հարցին։ Նո 16-ը տեղերը փոխել եմ, 17-ը բերեցի ավելի առաջ, մեր փորձագետը ճիշտ է հուշում, ասես տեղաշարժը մարե, 17-ի 16-ի տեղերը։ Մի հատ 16-ը նայեք, ըստ ընդունված կարգի ով է ներկայացնում և ով է հաստատում զինված ուժերի և Արցախի պաշտպանության բանակի պաշտպանողական օպերացիայի պլանները։ Սա քննության է նման, թե ով է հաստատում, ով է ներկայացնում, խոսքը գնում է պաշտպանական օպերացիային, ընդհանրապես մենք խնդիր ունեինք սահմանադրական փոփոխություններից հետո հասկանալու, թե ով է հաստատում և ինչ կարգավիճակով կիրառման պլանը զինված ուժերի, օպերացիաների, պաշտպանական օպերացիաների պլանը, որը որ մաս է կազմում զինված ուժերի ես կխոսեմ դրա մասին փակի ժամանակ։ Ես էլ գնաց փակ, շատ լավ։ Ըստ կարգի պատերազմի ժամանակ, ես էլ էլի իրավական են խնդիրներին առնչվում, որի մասին խոսեցինք, պատերազմի ժամանակ որտեղ պետք է գտնվի Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը։ Շտապեցի պատասխանների մեջ, պաշտպանության նախարարը գտնվում է պաշտպանության նախարարությունում և հիմնական խնդիրը, որը որ իրականացնում է և իրագործում է, դա զինված ուժերի ապահովումն է, ռազմական գործողությունների վարման առումով։ Այսինքն նախարարությունը պետք է գտնվի։ Պետք է լինի նախարարությունը, բայց նաև կրկնում եմ, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարությամբ 21-ից 29-ը հիմնավորերը ես կարող ապատայի, կարող 30-ն է եղել կամ գտնվել եմ Մեղրիում և վարչապետի բաց… Որ 21-ից… Հոկտեմբերի։ Հոկտեմբերի 21-ից։ Հոկտեմբերի։ Եվ վարչապետի բաց քննարկումների ժամանակ իմ համար հասկանալի դարձավ, թե ինչու եմ գտնվել։ Շատ լավ։ Այսինքն խոսքը գնում է բանակցային գործընթացի ժամանակ այն առաջարկություն Մեղրիում ուժերի, հարար ուժերի տեղակայման հետ կապված, ես տենց եմ կարողանում սինտեզել ես վիճակը։ Հարցեր, պարոն Սանասարյան, խնդրում, բայց պարոն Սանասարյան, ես հարցեր… Ռազմական առումով, կներեք, ռազմական առումով որտեղ է պետք է գտնվի, հրամանատարական կետ չկա պաշտպանության նախարարը այդ կարգերում տեղ չունի հրամանատարական կետերում։ Դետ ենք հարցում, շատ լավ, պարոն Սանասարյան, խնդրում։ Ուժեղ, այդ իմ համար այդ կան էլ պարս չդարով, թե օկտեմբերի 21-ից 29-ը ինչ էի կանում Մեղրիում, դուք մեջ բերեցիք վարչապետի ասացը, բայց ուզում, որ դուք կոնքրետ ավելի հստակ ասեք, թե ինչ էի կանում այդ օրերին այնտեղ, արդյոք ձեր լիազորությունն եք իրականացնում, թե նոր հանձնարարություն եք ստացել և արդյոք հիմնավոր էր այդ օրերին գտնվել ոչ թե պաշտպանության նախարարությունն, այլ Մեղրիում։ Շնորհակալություն։ Հետրեպանություն են։ Հիմնավորության Մեղրիում լինելու գնահատականը պետք է տա այդ ժամանակվա իմ վերադասը։ Ինչ վերաբերում է այն իրադրությանը եմ պահա, երբ որ ես հայտնվեցի Մեղրիում, կային բավականին արդեն մեր
Հայաստանի Հանրապետության պետական սահմանի ընդամենը 2-3 կիլոմետր հեռավորության վրա ունենք բավականին մեծ քանակության զոհեր, ինչպես զինծառայողների, այնպես էլ զորավարական ռեսուրսի կամավորական ջոկատների շրջանակում։ Վիրավորված էր տեղի, այսինքն Մեղրու համայնքի ղեկավարը, վիրավորված էր Մեղրու գնդի հրամանատարը, ձևավորվում էր հարավային շրջանի հատուկ հրամանատարություն, որը ղեկավարեց այսօր արդեն գեներալ Գյոզալյանը, գեներալը չէ ստացել, գեներալ Գյոզալյանը։ Ես կարծում եմ, որ պաշտպանության նախարարի հայտնվելը Մեղրիում բավականին լուրջ ազդեցություն ունեցավ և բնակչության վրա, և զինվածուժերի ստորաբաժանումների վրա, որոնք որ գտնվում են և առաջնագծում խնդիրներ էին կատարում։ Ընդ որում, կան և փաստական և տեսագրական տվյալներ, որոնք որ ապացուցում են, որ զինվածուժերի ստորաբաժանումները բավականին հաջող գործեցին այդ ուղղությամբ, դարանակալելով, ոչնչացնելով, չեզոքացնելով հակառակորդին։ Եվս մեկ խնդիր, որ ես ինքս իմ աչքերով տեսա, թե ինչպես է գնդակոծվում ռուսական սահմանապահ զորքերի ստորաբաժանումը, այսինքն կայանը, ինքս եմ նկարահանել։ Եվ դրա վերաբերյալ եղան դա եղել է հրապարական, ես նորություններ չեմ բերում հիմա, դրա վերաբերյալ եղան նաև հրապարական մեր արձագանքները, դա եղել է, եթե չեմ սխալվում, հոկտեմբերի 25-27 ընգած ժամանակահատվածում, կամ 23-25 ընգած ժամանակահատվածում, դրոշներ էին դրվում, դրոշներ էին հանվում, ուժեր էին տեղափոխվում։ Ամեն դեպքում ես նաև ունեի այլ գործառույթ, հստակ համագործակցություն, համադրված համագործակցության, որի համար ևս ես շատ շնորհակալ եմ, տեղի սահմանապահ ուժերի հետ հաստատվեց, շատ լուրջ, ՌԴ սահմանապահների։ Շատ լավ։ Այսինքն, այնպես ստացվեց, որ ՌԴ սահմանապահները այնտեղ գտնվում էին, սա միակ ՌԴ սահմանապահների ուժերի ստորաբաժանումը, որ անմիջական մարտական գործողությունների վարման շատ հասանելի գնդակոծման, հրետակոծման շատ հասանելի տարածքում էին գտնվում։ Պարոն, ես հարցի շրջանակում մի փոքր ես պատասխանեցի, պարոն։ Այո։ Կազմակերպչական որոշ խնդիրներ էին մոբիլիզացիոն առումով, տեղում տարածքային պաշտպանության կազմակերպման առումով, ինչ-որ հնարավոր էր արվելա, և ես շատ բարձր եմ գնահատում և ազգային անվտանգության ընդեղի ծառայության աշխատակիցների, և ոստիկանության աշխատակիցների, և արտակարգ իրավիճակների, աշխատում էր մի կուր թիմ։ Շատ լավ։ Եվ հետ եմ կանչվել վարչապետի կողմից ըստ երևույթի իրավիճակի գնահատման առումով, այսինքն երբ որ գնահատվեց, որ իրավիճակը… Ես մի տեղեկություն կար, պարոն Տոնյան, որ Մեղրում ձեր եղած ժամանակ կամ ձեր զեկուցով կամ ինքներդ զրույց եք ունեցել հարավային թևում մեր խմբավորման հիմնական ղեկավարի Տիրան Խաչատրյանի հետ, դա ճիշտ է? Եթե չեմ սխալվում, Տիրան Խաչատրյանը վիրավորված է եղել այդ ժամանակ։ Այդ ժամանակ վիրավորված էր, զրույց չի եղել ձեր միջև։ Եթե չեմ սխալվում, ինքը այդ օրերին վիրավորված էր, և եթե չեմ սխալվում, Փիլոյանն էր ղեկավար, ես հիմա սենց… Շատ լավ, դեպքում պարզապես թռուցիկ ճշտելու համար էր ես հարցում։
Անցորդ է հաստատ Իրան Խաչատրյանը վիրավորված է եղել այդ ժամանակ։ Շատ լավ։ Ում հրամանով եւ որոշումներով է կարգավորվում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի եւ պաշտպանության բանակի հրամանատարական կետեր եւ դրանց մարտական կառավարման կենտրոններ մուտք գործելու իրավասություն ունեցող պաշտոնատար անձանց ցանկը։ Այդ հրամանը կամ կարգադրությունը ես հիմա ձեզ մտաբերել, այսինքն բովանդակային առումով եւ կոնկրետ թե որ ժամանն է չեմ կարող, բայց որտեղ է այս հարցի շարունակությունը, այսինքն ինչ խնդիր է, որտեղ է այս խնդրի խնդիրը, ես ասեմ ենթատեքստը, որովհետև պետք է հստակ հրաման լինի։ Պարոն Խաչատրյան, խնդրում եմ, ձեր չի դարձում հրամանատարական կետը ոնց մարտական գործողությունների ընթացքում երբ է եղել Արցախի պաշտպանության բանակի հրամանատարական կետի մարտական կառավարման կենտրոնում, ինչ նպատակով եւ հիմքերով։ Մեգրից առաջ էր, հետո էր 28-ին, 28-ին կամ 29-ին, 28-ին կամ սեպտեմբերի, սեպտեմբերի 28-ին կամ 29-ին, 28-ին։ Ինչով կհիմնավորեք պատերազմի ընթացքում ձեր հետ միասին մի շարք կողմնակի անձանց ներկայությունը Արցախի պաշտպանության բանակի հրամանատարական կետում, այն էլ մարտական կառավարման կենտրոնում։ Մարտական կառավարման կենտրոնը չի սահմանափակվում մեկ դահլիճով, այդ դահլիճով, որտեղ որ նկարահանումներ են կատարվում, եւ այդ դահլիճով, որտեղ որ կան կարող են լինել այնպիսի անձին, որոնք որ որոշումների կայացման վրա ներազդեցություն իրանք չունեն կամ տեղեկանալու կամ լսելու կամ լինելու, իրանք գտնվում են հատուկ կահավորված դալիճում, որտեղ որ իրականացվում են նաև նկարահանումներ, ընդ որում նկարահանումներ հակառակորդին մոլորության մեջ գցելու, բարոյական վիճակը բարձրացնելու մեր զինված ուժերի եւ հասարակության այն սենյակներում, որտեղ որ կատարվում էին որոշումներ, այդ սենյակներում այդ անձիկ ներկա չեն եղել։ Ինչ վերաբերում է այն հարցին, որը որ նաեւ բարձացվեց ձեր կողմից, մեկ անձի վերաբերյալ, որը որ գտնվել է այնտեղ, դա չեմ բարձրացրել, նոր պետք է բարձրացնեմ։ Նոր բարձրացեք, ես արդեն կանխորոշ եմ այդ հարցը։ Չկարողա ուրիշ անունեմ տալի։ Եթե քնչեցնեմ, դուք պատասխանեք։ Եղավ, շատ լավ, ես ուզում եմ ասեմ, դա եւ բացի դրանից, եթե անգամ այդ դալիճում պետքա որոշումներ կայացվեին, այդ դալիճում որոշումների կայացման եւ քննարկումների ընթացքում անձիկ դուրս էին գալիս։ Նկարների վրա հայտնված անձիկ դուրս են եղել իմ քննարկումների ժամանակ։ Շատ լավ։ Դե բնականաբար դուք արդեն նկատեցիք, որ հարցը տրամաբանորեն գալիս է կոնկրետ մարդու։ 20 թվականի սեպտեմբեր ամսին Դավիթ Գալստյանը նույն ինքը պատրոն դավոն, ինչ պաշտոն է զբաղեցրել պաշտպանության նախարարության համակարգում։ Ձեր տեղեկությունները հարգելի նախագահ, դրա վերաբերյալ, որ ինքը իմ եղել է իմ խորհրդականը, ես այդպեսի բան չասեցի։ Դուք նա ժամանակին ասել եք դրա վերաբերյալ։ Ես ինքը չի եղել իմ խորհրդականը, բայց ինքը եղել է այն անձը, որը անհրաժեշտ էր, եւ ես չգիտեի դա 44 օր է տևելու, ինչքան է տևելու, դա եղել է այն անձը, որը որ հնարավորություն ուներ եւ հմտություններ եւ կարողություններ ուներ մատակարարումների կազմակերպման, Հայաստանի Հանրապետության մատակարարման ուղերի զմրսված լինելու պայմաններում, որը որ նաև ինքը իրականացրել է։ Եթե ձեզ անհրաժեշտ է, թե քանի թռիչքներ են եղել կամ ցամակային ուղիներ, թե ինչ կներեք ճակերտավոր աջ պարարության շրջանակներում է հայտնվել սպառազինությունը Հայաստանի Հանրապետությունում, կխոսենք փակի ժամանակ։ Շատ լավ, հարցեր։ Բացի դրանից տեղում շատ հարցեր մատակարարման հետ կապված, եվ այդ անձը որևիցե կերպ չի մասնակցել, ինչպես նաև այլ անձ, որի անունը անընդհատ շահարկվում է, որևիցե ձևով
չի մասնակցել որոշումների կայացմանը եւ ներկա չի եղել քննարկումներին։ Եթե որևիցե մեկը կրկնում է այդ ամեն ինչը, խնդրում հարցերը իրեն տվեք, հրավիրեք եւ հարցերը տվեք։ Ես գիտեմ, որ պարոն Գալստյանը ոնց որ նորից մեկուսարան է վերադարձել, ինչքան գիտեմ երեք։ Այսօր երեք ոնց որ այդպես ինֆորմացիան ցավ, դրա համար եթե կարող պարոն Գալստյանին, եթե հնունան հնարավորություն հարցեր կտանք իհարկե, խնդրեմ։ Ոչ, հարգողների մասին է խոսքը, կարող եք հարցել։ Պարոն Տոնոյան, սպառազինությունը բերելու այդ աչպարության կամ թե ինչպես է բերվել, դա թողնենք մի կողմ, սպառազինության տեսակներ թողնենք մի կողմ, բայց թե ԳՇՊ-ի հետ մեր զրույցը, թե առհասարակ էլի մնացած տեղեկատվությունը մեզ հանգեցրել այն մտքին, ու նաև կան ուղիղ հաստարկներ դրա մասին, որ Հայաստան մտած պատերազմի օրերին սպառազինությունը առհասարակ եղել է չնչին քանակի։ Պատասխանեմ այդ հարցերին։ Դուք սա հաստատում եք, թե հերքում եք, այսինքն զուտ ծավալի մասին է խոսքը, էլի տեսակի ու բերելու ձևի մասին չի խոսքը։ Ծավալի առումով եկեք ես այդ հարցին կպատասխանեմ փակի ժամանակ, եւ որովհետեւ դա փաստեր են, եւ քանի որ ունի նաեւ քաղաքական արտաքին քաղաքական սենսիտիվություն, բայց ծավալների առումով համեմատելի է, չեմ ասի ինչ է դա համեմատելի, բայց թե գիտեք ինչ, խնդիրը պահանջարկի վերաբերալ չի, որովհետև զինված ուժերը պահանջարկ են ձևավորում, իրենց համար իհարկե բավարար չէր, բայց ապահովման առումով արվելա հնարավորինս, արվելա համարյա թե անհնարինը։ Շատ լավ, որի վերաբերալ իմիջայլոց հակառակորդ երկրի նախագահան երկու անգամ կարող եմ օրերն էլ ասել, որ օրերին հրապարակային բողոքել է։ Շատ լավ, պարոն Տոնոյան, տեղյակ եք արդյոք, որ համացանցում հրապարակված են մի շարք փաստաթղթեր Մոստն Ինժիներինգ ընկերության և Թուրքիայի պաշտպանության նախարարության ու մի շարք թուրքական գործարարների համագործակցության վերաբերել։ Այսի հրապարակումներ չեմ պատրաստվում այդպիսի համացանցային հրապարակումներին արձագանքելու, նրա համար գոյություն ունեն իրավապահարմուններ, թող պարզեն, ինձ թվում է այդ բացատրությունները ժամանակին տրվել են, և ես որպես պաշտպանության նախարար չպետք է հետևեի, թե այս կամ այն երկրում գրանցված կազմակերպությունը կամ այս կամ այն կազմակերպությունը, որ արդյոք իրականացրել է որևիցե գործողություն։ Այո, սպառազինությունների վերահսկման, արտահանման և ներկրման առումով դա անհրաժեշտ է իրականացնել, բայց այստեղ բովանդակություն չկար, այսինքն փաստեր չկային, որին որ մենք պետք է արձագանքեինք։ Շատ լավ, ինչ անձնական հարաբերություններ եք ունեցել Մոստն Ինժիներինգ ընկերության տնօրեն Դավիթ Գալստյանի հետ, և արդյոք ճիշտ են այն տեղեկատվությունը, որ պատերազմից առաջ ինքը ուղեկցում էր ձեզ ձեր շրջագայության ընթացքում, մինչև Հայաստան վերադառնալը։ Ես գիտեք ինչ, այդ հարցերին ես չգիտեմ, իսկ դրանից կախված սա նոր քրեական գործի շրջանակներում է ես քննարկում, թե եղած քրեական գործի շրջանակներում։ Ես դատարաններում արդեն պատասխանել եմ, ինչպիսի հարաբերություն, ավելի շուտ 3 ամիսը մեկ նույն բանը կրկնում եմ, ինչպիսի հարաբերությունների մեջ եմ եղել։ Դատել եստեղ ասեք։ Ես կարծում եմ, որ դրա անհրաժեշտությունը չկա, բայց ես նորից կրկնում եմ, որ այն հպարտությունը, որով որ մենք նշում ենք 600 միլիարդի վերաբերյալ, միստվար մաս բերվել է Հայաստան այդ անձի կողմից,
Եվ ես խնդրում եմ նաև հաշվի առնել, որ պատերազմի սկսման ժամանակ չի միայն, որ եղել է զմրսված մեր մատակարարման ուղիները. Բավականին մեծ դժվարություններ եղել են և ռազմական գործողությունների նախորդող ժամանակաշրջանում. 2 րոպեից ես նայում եմ ժամին։